Լավ է, մի քիչ գոտիներս ձգենք, հասցնենք վերջին։ Վեր Ժողովուրդ ջան, բարի օր ձեզ։ Հուսամ լավ եք։ Նմանապես, ապրեք դուք։ Ինչպես գիտեք, հավանաբար գիտեք արդեն, որ ժամը 3-ին Ազատության հրապարակում մեր սիրելի քույրերի եւ եղբայրների, արցախցի մեր հայրենակիցների համահավաքն է իրենց պահանջներով, որը բոլորիս պահանջն է։ Հեսա պայմանական է, որ մենք ասում ենք արցախցիների հավաք, որովհետև նախաձեռնողն է իրենք։ Եվ մենք կոչված ենք ամբողջությամբ մեր աջակցությունը, զորակցությունը հայտնելու եւ նաեւ իրենց պահանջների իրականացման, որը նորից եմ կրկնում, մեր բոլորի պահանջն է, մեր պատասխանատվությունը իրականացման ետևից գնալու։ Եվ մենք հիմա Սուլթանայի բակում ենք, տեսնում եք նաեւ դրոշը Արցախի։ Ուրեմն առիթից օգտվելով բոլորի, ովքեր որ գիտեմ որ ժամանակային առումով է կարճ է, բայց ժամը 3-ից Ազատության հրապարակում սկսելու է հանրահավաքը։ Բոլոր ձեր ունեցած հնարավորություններով մարդկանց հետ հրավերն է մեր, որ ներկա լինեք, բոլորով ներկա լինենք, մեր աջակցությունն ու զորակցությունը հայտնենք այս սիրելի քույրերին ու եղբայրներին և այդ ճանապարհով նաև ընթանանք դեպի մեր բաղձալի հաղթանակ։ Աստված զորացնի բոլորին, սպասում ենք։